Հոգյան, մենք տասնմեկ երեսունութ ծրագրում, հետախուզական, հակահետախուզական այդ հատվածը, ունենք 14% գումարային աճ, բայց նաև որոշակի մարտահրավերներն են ակնհայտորեն ավելացել, նախ այսպես ընդհանուր գնահատական. Որ միջոցառման մասին է խոսքը։ Խոսքը 11001-ի մասին է, այո։ Արդյոք այդ գումարը բավարար է նոր ստեղծված մարտահրավերները ձեր գնահատմամբ ամբողջությամբ լուծելու, ես այն ինչու եմ ասում, որովհետև հատկապես 44-օրյա պատերազմի համատեքստում, օրինակ, կիբերհանցագործություններ, առհասարակ 11-38 ծրագիրը, երբ որ դիտարկում ենք, տեսանք, որ նաև մեծ, այսպես ասած, կիբերհարձակումներ կային, և ըստ էության դրանց բացահայտման, կանխման գործողությունները նաև ԱԱՑ-ի գործառույթներից են, այս մասով ունենք առանձնացված գումար, որ պետք է ավելացնենք այդ ուղղությամբ, որովհետև ես կարծում եմ նույնիսկ այլ հավասար պայմաններում կիբերհանցագործությունների թիվը տարեց տարի շատանալու է, և դրա դիմաց պետք է ազգային անվտանգության ծառայության կարողությունների շարունակական զարգացում տեղի ունենա։ Սա առաջին հարցը, երկրորդ հարցը վերաբերվում է այս դեղերի ծրագիրը, 10.36-ի 11.002-ը, այնտեղ նոր քանակ կա, եթե կարելի է, դա ինչ դեղեր են, այսինքն ինչու է ավելանում, դա բացահայտեիք, և նույնը ըստ էության վերաբերվում է 11.38 ծրագրի 11.002-ին, որտեղ 48%-ով գումարը ավելանում է, բայց դեղերի քանակը ըստ էության համաչափ չի ավելանում, կուզենայի ներկայացնեիք դրանք ինչ դեղեր են, և այդ մասով ձեր մեկնաբանությունը, շնորհակալություն։ Հենց կոնկրետ դեղերից ասեմ, որ ավելի հեշտ լինի, դու գիտեք, որ իրավիճակներից ելնելով հարավային սահմանահետ եք հաշվել կանգնածով Սյունիքի տարածքում, և այնտեղ ներգրաված են ժամկետային զինծառայողներ, որոնք նախկինում մենք չենք ունեցել։ Թվականակի մասին չասեմ, բայց բավականին մեծ քանակությամբ ժամկետային զինծառայողներ, այդ իսկ պատճառով մենք ավելացրել ենք դեղորյակի գնման գումարը, որպեսզի կարողանանք ապահովենք։ Եվ այս պահին դու գիտեք ինչ պայմաններում են ծառայությունը իրականացնում, հաճախակի պայմաններ դեռ չունենք, այնտեղ կառուցում են ուղեկալներ, նոր ուղեկալներ, մոտ ապագայում դրանք պատրաստ կլինեն, որից հետո կունենանք լավ պայմաններ, և դրա կարիքը կարող պատահի էլ չլինի։ Բայց այս պահին ապրում են տնակներում, այդ տնակներում և ծառայությունը իրականացնում են բաց տարածքներում, հաճախակի է պետք գալիս նման դեղորյակներ պարտավոր ենք ապահովելու և դրանց առողջական վիճակի մասին մտածելու։ Իսկ մյուս ծրագրում, որ դուք ասեցիք, հետախուզություն, հակահետախուզության 11.01 միջոցառման հետ կապված, այնտեղ կիբերամտանգության հետ կապված մի տող ունենք, որտեղ նախատեսել ենք համապատասխան սարք սալքավորումներ, որպեսզի կարողանանք պաշտպանենք մեր գոյություն ունեցող կառավարական համակարգի սայթերը, կայքերը, որպեսզի այդ ավելորդ հարձակումներին կարնակ դիմակայել, այդեղ ավելացում մի քիչ, բացի դրանից 11.01 միջոցառում մոթիվ է, որ ձեզ մի քիչ մեծաթվում, այնտեղ մենք այդ համաձայն զինվորականների ավելացման, ժամկետային զինվորականների ավելացման, այնտեղ հանդերձանքի խնդիրներ կա, սննդի հետ կապված խնդիրներ կա, բոլորը դա ներգրաված է 11.001 ծրագրում, որպեսզի կարողանանք ապահովենք դրանց կենցաղային պայմանները, հիմնականում դրանք են ուղղված։ Շատ շնորհակալություն, Արթուր Խաչատրյան,